Մանթաշյանց բիզնես ակումբը հիմնականում 3 բան է տալիս իր ակումբականներին։ Առաջինը դա կրթությունն է։ Մենք հարյուրավոր կրթական միջոցառումներ ենք անում ամբողջ տարվա ընթացքում, ամեն մի մասնակցում։ Երկրորդ բանը, որ տալիս ենք, դա network-ն է, կապեր, ինչպես տեղական բիզնեսի հետ կապեր, այնպես էլ միջազգային կապեր են տալիս, եւ երրորդը աշխատանք տեղական իշխանությունների հետ, բիզնեսի շահերից ելնելով եւ նաեւ ժամանց։ Այդ հիմնական սկզբունքներն ու արժեքները, որը մենք տալիս ենք մեր ակումբականներին։ Բայց գլոբալ օրինակ մեր հիմնական խնդիրը, մեր կամ տեսլականը։ Մեր տեսլականն այն է, որ ապագայում մենք Մանթաշյանցի շրջանակներում ունենանք հազարավոր, նույնիսկ տասնյակ հազարավոր հայ գործարաններ ամբողջ աշխարհով, որ աշխարհի ցանկտես կետում հայ գործարանները, հայ գործարանը ամուր եւ պինդ զգա եւ համարի միանալով Մանթաշյանցին, քանի որ Մանթաշյանցի միջոցով ինքը կարող է համագործակցել եւ աշխատել աշխարհի տարբեր երկրների գործարանների հետ, մտնել աշխարհի տասնյակ երկրներ եւ քաղաքներ։ Այնպես է ստացվել պատմության տեսանկյունից, որ մենք գլոբալ ազդեցինք, ասենք, ցրված ենք ամբողջ աշխարհով մեկ, բայց մեր կարծիքով մենք վատագույն ձև ենք օգտագործում այդ ռեսուրսը։ Մանթաշյանցի խնդիրներից մեկն է հենց այդ ռեսուրս լավագույնս օգտագործել բոլորի համար։ Օրինակ, պայմանական Լոս Անջելեսում մեր ակումբականներից մեկ ինչ-որ բիզնես է հիմնադրում եւ խնդիր ունի տարածվել աշխարհով մեկ։ Մենք միևնույն ժամանակ ունենք այդ բայդությամբ պայմանական 50 մասնակցող աշխարհի տարբեր քաղաքներում։ Մեր ակումբականը կարող է հերթով պատտվել այդ քաղաքներում, պրեզենտացիա անել, ներկայացնել իր ապրանքը եւ մտնել տվյալ շուկաներ, գտնել գործընկերներ ու մտնել տվյալ շուկաներ։ Մենք այս պայմանությամբ լինելով ունենալով մասնակցող դեռ աշխարհի 4 քաղաքներում՝ Երևան, Լոս Անջելես, Մոսկվա եւ Կրասնոդար, մենք արդեն ունենք նմանատիպ համագործակցություն եւ աշխատանքի փորձեր։ Հիմա խնդիրն այն է, որ նմանատիպ փորձերը շարունակվեն եւ ավելի մեծ լինեն։ Մեր հիմնական խնդիրն այդ է, որ ցանկացած հայ բիզնեսմեն լինելով Հունաստանում, Իսպանիայում, Կանադայում, Արգենտինայում, Լոս Անջելեսում թե Իրանում վստահ լինի, որ ինքը միանալով Մանթաշյանցին կարող է օգտվել գլոբալ հայկական network-ից, գլոբալ հայկական կապերից, ցանցից, գլոբալ հայկական բիզնես ցանցից։ Մենք հենց այդ ցանցն ենք ստեղծում։ Այս պայմանությամբ ունեն 4 քաղաքում մասնակցող եւ ակտիվորեն շարունակում ենք մինչեւ տարվերջ ունենալու ենք 10 քաղաքում մասնակցողներ։ Այդ ոնց որ մեր հիմնական գաղափարախոսությունն ու սկզբունքն է, վերջերս կարելի ասել մեր կարկախոսն է դարձել, մենք նա ավելի ուժեղ ենք, քան ես, այսինքն մենքով մենք ավելի ուժեղ ենք, քան ես։ Ինչ հիմնական սկզբունքներ կա մասնակցող բացելու համար, նախ պետք է այն մարդը, որը սամուչի նախաձեռնումը, պետք է լինի ակտիվ անձնավորություն, այսինքն ակտիվ լինի համայնքում, ինքն մոտավորապես այդ նմանատիպ անձնավորությունն է պետք, եւ բիզնես ունենա կամ սիրի բիզնեսով զբաղվել կամ ունենա ինչ-որ ցանկանա ինչ-որ պահին ունենա բիզնես, այսինքն եթե սամուչին համապատասխանում է, կարող եք դիմել եւ մենք խոսենք ձեր քաղաքում մասնակցողի համար։ Ասեմ, որ մենք ամեն ինչ տալիս ենք, եւ աշխատելու մեխանիզմները, եւ օրակարգը, եւ ռեգլամենտները, եւ աշխատողների քանակը, եւ միջոցառումների քանակը, ինչ ձեւ միջոցառումներ պետք անել, ոնց պետք է կապվել իրար հետ, ինչ պետք անել եւ այլն։ Այս ամեն ինչը մեր փաթեթում կա, դուք կարելի ասել, որ պատրաստի փաթեթ եք ստանում, թե ինչպես սոցիալական խումբ կամ ակումբ ղեկավարել գործարարների։ Այդ պատրաստի փաթեթը մենք ձեզ ենք տրամադրելու եւ Երևանից մշտական լինելու աջակցություն, որ դուք ամեն ինչ ճիշտ կարողանաք անել եւ ձեր միջավայրում կարողանաք մաքսիմ շատ գործարարների հավաքել եւ իրենց հետ համագործակցել ու ակումբի սկիզբը տնենք։ Այսպես ընկերներ, եթե ձեզ թեման հետաքրքրեց, կարող եք մեզ գրել հենց այս տեսանկյունի ներքևում, կարող եք մեզ Facebook-ի էջով գրել կամ մեր կոնտակտային տվյալներ կա այդ համարով զանգել, մեյլ գրել եւ այլ նմանատիպ կապ միջոցներով կապվել, եւ մենք կպայմանավորվենք հետագա հնարավոր համագործակցության համար։